Երևանի կենտրոնում աղմը կահարույց ծառահատումից հետո քաղաքապետարանի աշխատակիցները սկսել են նոր ծառեր տնկել։ Հատված մեծ թեղիներին փոխարինելու են ճապոնական սակուրաները։ Կասկադի տարածքի կտրված ծառերի փոխարեն կտնկվի 10 տարեկան 46 ծառ։ Քաղաքապետարանի ներկայացուցիչները վստահեցնում են, որ ճապոնական սակուրաները մի քանի օրից ամբողջությամբ կծաղկեն։ Մի քանի օրից այստեղ կտեսնեք ամբողջ ծաղկած այս փողոցը, և հարցը տվեցիք, պատասխանեմ, որ հեծանիվ չենք հայտնագործել, բերվել են նույն ծառատեսակները, ինչը Երևանում իրեն տասնամյակներ շարունակ լավ են զգացել։ Ուղղակի դրա պարտիզային և ավելի ֆունկցիոնալ տեսակներն ենք բերել։ Քաղաքապետարանի ներկայացուցիչները պնդում են, որ նոր ծառերը մշակված են քաղաքային միջավայրի համար։ Ըստ ՀՕԱԿ-ի տնօրինության, սակուրաներն ավելի ֆունկցիոնալ են, քան հատված ծառերը։ Այս պրոցեսը ինքը մոտավորապես մի 7-8 տարի տևելու է, երբ որ իրենց կենսունակության ավարտին մոտեցող բոլոր ծառերը ամբողջապես կփոխարինվեն, և սա բնական պրոցես է։ Կասկադ համալիրի տարածքում հատումներն ավարտելուց հետո հերթը կհասնի Սայաթ-Նովա փողոցի ծառերին։ Այդ հատվածում քաղաքապետարանը կկտրի 2500 ծառ և նույնքան կտնկի։ Եռաբլուր զինվորական պանթյոնի տարածքում այս տարի կտնկվի 4000 ծառ։ Լենա Կարապետյան, ԺԱՄ լրատվական։